Հարգելի հերուստադիտողներ, դեկտեմբերի 31-ին ձեր բնակարաններ են մուտք գործում Արմենիա հերուստանգերության հումորաժամանցային հաղորդաշարերի վեհաշուկ դերասաններն ու խոսնակները։ Առավոտյան 8:30-ին հերուստաեթեր են մտնում անվանական շնավետող և իրենց հետ բարի լույս բերող արթմնի զրուցարաններ Դիանան, Արտակը, Սիման և Սաթենիկը։ Տոնական օրվա անխզելի մաս են կազմում ընտանեկան բոլոլաների մասնագետներ Գրիգը և Սոնան։ Նրանց անմնացորդ նվիրումը եթերին էլ ավելի դիտարժան է դարձնում վերը նշված ռեալիթի շոուն։ Արդեն իրիկնամուտին կապի դուրս կգա անվանի կապավոր Գրիգ Գևորգյանը, հայտնիների հեռախոսային ապարատներում Վազգեն Խոդավիկ և Սերինե Մեյքափ կոնտակտների փնտրտումով։ Տարեմուտին դուք կտեսնեք ռեյտինգային առաջատար ցուցանիշներ գրանցած ճամբարական ջոկատայիններին, ովքեր անմնացորդ կատարում են իրենց առջև դրված խնդիրները։ Կրտսեր դերասանների գումարտակի թիկունքում են փորձառու ջոկատավարներ և խմբապետեր։ Ուրա ընկերներ, ձեզ է ողջունում 5G ընտանիք սիտքոմի հատուկ նշանակության ծիծաղի ջոկատը, բազմաթիվ սիտքոմների մասնակից հեռուստագնչու Լևոն Հարությունյանի ուղեկցությամբ։ Հեռուստաեթերի ներկապնակում է Բլբուլյանների սիրառատ միավորումը և Ֆրեյտոր Սամսոնիչի ուղեկցությամբ։ Շքերթին, ինչպես միշտ ներկա չէ, բջջամոլ Մանե Բլբուլյանը, հպարտ և խրոխտ քայլերով գյուղապետի թեկնածու Վրեժ Ավակյանի գլխավորությամբ ամանորի շքերթը կեզրափակեն ֆեյք գյուղապետ սիտքոմի փառապանց կերպարները, գեղեցկաթեմ ամուսինների և պլնկաթաթախ հոր ու որդու ուղեկցությամբ։ Ուրա ընկերներ!